Iisusi, întuneric fost vrăjaș, n-ai învățat năracancin, mentagumen ai soș. Jamana gătas Iisusi, per spasume amenoș, o, ai soreor percuțian, că canges Iisus, tehturima dur Iisusi, întuniri hosnojaș, la imbațir tătăra cancin, mentagumen ai soș. Երորդ գլխին հասանք, երորդ սրտողության շարքն է, որ ուսումնասիրում ենք այս հիանալի գիրքը. Չենք ուզում շատ արագ անցնենք գլուխների վրա, որովհետև կարևոր դասեր կան, օրհնություններ կան, որ Սուրբ Հոգին մեզ համար պատրաստել է։ Երկու լրտեսների մասին մենք անցած սերտողության մեջ խոսեցինք, որ եկան Երիքով լրտեսելու և Ռահաբի տունը մտան և վերադարձան և ամեն բան պատմեցին Հեսուին։ Պատմեցին Հեսուին այն ամենը, ինչ որ իրենց պատահեց Երիքովը լրտեսելու ժամանակահատվածում, այսինքն իրենք Երիքովը չլրտեսեցին, ինչ որ պետք էր իմանային, Ռահաբից արդեն իմացան։ Գլխավոր նյութը լրտեսների հենց Ռահաբն էր, և Հեսուն հրաման տվեց, որ շարժվեն, երրորդ գլուխը այդպես է սկսվում, շարժվեն և ասաց սրբագործեցեք ձեզ, սրբագործեցեք ձեր անձերը, քանի որ վաղը Տերը ձեր մեջ հրաշքներ է կատարելու, կամ նվիրաբերեցեք ձեր անձերը, պատրաստվեցեք, քանի որ Տերը հրաշքներ է գործելու ձեր մեջ։ Ուխտի տապանակը իրենց մեջ էր, ղևտացի քահանաները պետք է վերցնեին ուխտի տապանակը, դուք պատկերի վրա արդեն տեսնում եք նկարի մեջ, նկարիչները փորձել են պատկերավոր կերպով այս դեպքերը կտավին հանձնել։ Եվ քահանաները պետք է ուխտի տապանակը վերցնեին և շարժվեին առաջ, և ժողովուրդը պետք է հետևեին քահանաներին, այսինքն ուր որ ուխտի տապանակը պետք է տանեին, ժողովուրդը նրանց հետևից պետք է գնար։ Ժողովուրդը պիտի այս հեռավորությունն էլ պահպաներ, շատ մոտիկ պիտի չգնային նրանց, 2000 կանգուն հեռավորությամբ պետք է պաշտպանեին այս հեռավորությունը, որպեսզի շատ մոտիկ չգնային ուխտի տապանակին, քանի որ միայն ղևտացի քահանաները իրավունք ունեին ուխտի տապանակը կրելու և ծառայելու ուխտի տապանակին 2000 կանգուն հեռավորության չափ։ Եվ զարմանալի է, այս 2000 կանգունը ինձի հիշեցնում է ղևտացիների ժառանգության չափսերը, իրենց քաղաքների չափսերը, որ իրենց քաղաքները, իրենց արվարձանները, որ խոստացյալ երկրում պետք է ունենային, այն ժամանակ արդեն Մովսեսի միջոցով Աստված կարգադրել էր, որ 2000 կանգուն լինի քաղաքից դուրս, 4 կողմերից այս չափսերը պետք է պահպանեին, դեպի հյուսիս, դեպի հարավ, արևելք, արևմուտք, 2000-ական կանգուն չափսեր պետք է պահպանեին, որոնք եգիպտացիների բաժինն էր լինելու, նաև ապաստանի քաղաքները ներառյալ իրենց մեջ, և այս մասին կարող ենք մենք տեսնել Թվոց գրքի 35-րդ գլխում, որ ղևտացիների բաժինը որպես ժառանգություն Քանանի երկրի մեջ պետք է քաղաքներ ունենային, և 2000 կանգուն չափսերի մասին այստեղ խոսում։ Տերը պատվիրեց Հեսուին, որ խոսի Իսրայելի որդիների հետ, և նաև խոստացավ Հեսուին, որ ես քեզի հետ կլինեմ, քեզ պիտի բարձրացնեմ, ասաց, բոլորի առաջ պետք է քեզ բարձրացնեմ, որպեսզի ժողովուրդը տեսնի, որ ես քեզ հետ եմ, ինչպես Մովսեսի հետ էի, այնպես էլ քեզ հետ եմ լինելու։ Եկեք մի քանի համարներ ընթերցենք երրորդ գլխից, Հեսու երրորդ գլուխ 9-ից 17 համարները կարդանք։ Հեսուն Իսրայելի որդիներին ասաց, մոտեցեք և ձեր Տեր Աստծո խոսքերը լսեցեք, ու ասաց, ու Հեսուն ասաց, սրանով կիմանաք, որ կենդանի Աստվածը ձեր մեջ է ու ձեր առջևից, անկասկած վտարելու է քանանացիներին, քետացիներին, խևացիներին, պերեզացիներին, գերգեսացիներին, ամորացիներին ու հեբուսացիներին, ընդհանուր առումով 7 ազգերեին։ Ահա ամբողջ երկրի տիրոջ ուխտի տապանակը ձեր առջևից անցնելու է Հորդանանի մեջ, ուստի
Հիմա դուք Իսրայելի ցեղերից 12 մարդ վերցրեք, յուրաքանչյուր ցեղից մեկական մարդ, ու պիտի լինի, որ երբ Տիրոջ ամբողջ երկրի Տիրոջ տապանակը վերցնող քահանաների ոտքերի ներբանները մտնեն Հորդանանի ջրերի մեջ, Հորդանանի ջրերը կտրվելու են վերևից հոսող ջրերից և կանգնելու են դեզի պես. Եվ եղավ, երբ ժողովուրդը Հորդանանն անցնելու համար դուրս եկավ իր վրաններից, ուխտի տապանակը կրող քահանաները նրա առջևից էին գնում, երբ տապանակը կրողները հասան Հորդանան, և տապանակը կրող քահանաների ոտքերը ընկղմվեցին եզրի ջրի մեջ, քանի որ հնձի ամբողջ ընթացքում Հորդանանի ջուրը առատանալով ելնում էր իր ափերից, վերից իջնող ջուրը կանգ առավ ու Սարթանի մոտ գտնվող Ադամ քաղաքից շատ հեռու դեզի պես իրար վրա կուտակվեց, իսկ դաշտի ծովը, այսինքն աղի ծովը իջնող մասը նվազեց ու լրիվ կտրվեց, և ժողովուրդը Երիքովի դիմաց դուրս եկավ։ Տիրոջ ուխտի տապանակը կրող քահանաները Հորդանանի մեջ ցամաքի վրա հաստատ կանգնեցին, մինչև բոլոր իսրայելացիները ցամաքով անցան Հորդանանը։ Ամեն։ Տեր օրհնի Սուրբ խոսքը։ Գիտեք, ինչ որ մենք ընթերցեցինք, քիչ առաջ այդ էի ասում, որ սա պատմական տվյալներ չի, որ մենք խոսում ենք։ Այո, Հորդանան գետը անցան, Երիքովի դիմաց կանգնեցին, Երիքովի պարիսները փուլ եկան, առաջիկայում այդ մասին է կխոսենք, բացի սրանից այս ամբողջը փրկության մասին է խոսում, Աստծո զորավոր ձեռքով եղած փրկագործության մասին է խոսում, ազատագրման մասին է խոսքը գնում, Տեր Իսուս Քրիստոսով եղած փրկության մասին է խոսքը գնում։ Ռևտացի քահանաները վերցրեցին գրվածը Աստծո ուխտի տապանակը, և ժողովուրդը իրենց հետևից եկան Հորդանան գետը, և Հորդանանի եզրին պիտի սպասեն։ Մենք երրորդ գլխի սկզբից չկարդացինք, այնտեղ գրված է դուրս եկան ափի մոտ և 3 օր սպասեցին։ Կարող են միանգամից շարժվեին և գետն էլ անցնեին, բայց Տերը կարգադրել էր, որ 3 օր պետք է սպասեք, 3 օրից պետք է գետը անցնեին։ Այս 3 օրերը դարձյալ մի բան հիշեցնում են, գիտեք, այն հիշեցնում է Տեր Իսուս Քրիստոսի մահվան և հարության մասին։ Միշտ 3-ը կարծես շատ դրամատիկ կերպով հարության մասին է խորհրդանշում։ Ոչ 1 օր, ոչ 4 օր, ոչ 2 օր, 3 օր սպասեք ասաց։ 3 օր պետք է սպասեին, առջևում Հորդանանն էր, որ իր վարարման ժամանակն էր, իր ափերից դուրս էր գալիս, ողողելով ափամերձ տարածքները։ Հետևում անապատն էր, որ նրանք անցել էին, և առջևում գետն էր, գետի ձայն կողմ ամբողջ Քանանի երկիրն էր։ Հորդանանը մահվան գետն է խորհրդանշում, սիրելիներ, մահվան գետը պետք է անցնեին, որի միջով պետք է ուխտի տապանակը և նրա ետևից ամբողջ մի ժողովուրդ քահանաների առաջնորդության պետք է անցնեին, և Աստված պատվիրել էր, որ պետք է կանգնեին քահանաները, նրանց ոտքի թաթերը հենց ջրի մեջ մխրճվեին, ջուրը վերևից արդեն դեզի պես պետք է կանգ առներ, հոսքը պետք է դադարեր, և ժողովուրդը ցամաքով պիտի անցնեին, ինչպես որ տարիներ առաջ իրենց նախնին սերունդները կարմիր ծովով անցան, և այդպես եղավ, ինչպես կարմիր ծովը ցամաքեց, այստեղ էլ Հորդանանը ցամքեց, որպեսզի ցամաքով ժողովուրդը անցնեն։ Այսինքն ուխտի տապանակը Տիրոջ ներկայությունն է խորհրդանշում, Տեր Իսուս Քրիստոսի ներկայությունն է խորհրդանշում։ Հիշենք ուխտի տապանակի մեջ ինչ կար։ Ուխտի տապանակը, գիտեք, որ փայտից կառուցված մի տուփ էր, որ ոսկեզոծ փայտե ձողերով անցկացնում էին, և քահանաները միայն իրավունք ունեին վերցնելու և իրենց ծառայությունը մատուցելու։ Ուխտի տապանակի մեջ հիշարժան 3 կարևոր բաներ կային, սիրելիներ, որ Մովսեսի ժամանակվանից Աստված պատվիրել էր, որ դրա մեջ դնի։ Սափորով մանանան, երկրորդը ինչ էր, Ահարոնի ծաղկող գավազանը, երրորդը 10 պատվիրանները, օրենքի գրքերը։ Ուրեմն ուխտի տապանակի մեջ կար մանանան, ծաղկող գավազանը և պատվիրանները։ Եվ ինչ է սա ցույց տալիս, Տեր Իսուս Քրիստոսի մասին ամբողջը խոսում։
Մենք գիտենք, որ մանանան երկնքից իջած հացն էր, Տեր Հիսուս ասեց, ես եմ կենաց հացը։ Ծաղկող գավազանը քահանայության իշխանության խորհուրդն է, Տեր Հիսուս Քրիստոս մեր մեծ քահանայապետն է, և ամեն իշխանություն իրեն է տրված։ Օրենքները խոսքն է Աստծո, և ինքը բանն Աստծո է, որ մարմին հակավ և մեր մեջ բնակվեց, ամբողջը Քրիստոսի մասին է խորհրդանշում։ Եվ քահանաները կրում էին, և իրենց կենտրոնում էր սա, և ժողովուրդը հետևում էին նրան։ Եվ ինչ է գրված, որ Հորդանան գետը երբ որ կանգ առավ, որը հոսում էր դեպի մեռյալ ծովն էր լեցվում։ Ուղտի տապանակը կանգ առավ մահվան ջրերի մեջ, որի միջոցով մարդիկ դեպի մահից դեպի կյանքի անցան կարծես թե։ Հորդանանից ջրերը գալիս հավվում էին մեռյալ ծովը, ասել է թե դեպի մահվան դատապարտություն, քանի որ բոլոր մարդկությունը ադամական մեղքով ժառանգաբար մեղավոր են և մահվան են արժանի, և ամբողջ մարդկությունը ադամի մեջ մեղավոր է համարվում, իսկ մեղավորը մահվան է դատապարտված, այն էլ հավիտենական մահվան, հավիտենական պատժի, այսինքն մահվան գետը հոսում էր դեպի մեռյալ ծովը, ծովը ավելի մեծ է, քան գետը, այսինքն մահը դատապարտված է հավիտենական մահվան։ Բայց ուղտի տապանակը երբ որ կանգնեց այնտեղ, ջրերը կանգ առան։ Աստված միտումնավորը երեք օր սպասեցնել տվեց ժողովրդին, և հետո միայն պիտի Հորդանանը անցնեին, որպեսի մահվան գետը իրենց աչքի առաջ լիներ։ Երեք օր սպասեցին, գետը հորդարատ հոսում էր, վարարում էր, դեպի դաշտերն էր լեցվում, հունցքի ժամանակաշրջանն էր, և այդ շրջանը գետը ավելի վարար էր լինում։ Իրանց աչքի առաջ էր, երեք օր նստեցին, հանգստացան, տեսան այդ ամբողջ տեսարանը, որից հետո հրաման տվեց Հիսուսին, որ պետք է անցնեին, որպեսի մահվան գետը իրենց աչքի առաջ լինի, տեսնեին այն սարսափելի կարգավիճակը, որի մեջ մարդկությունը հայտնված է, որ իրենք հայտնված են, և ամբողջ մարդկությունն է մեղքի մեջ գտնվում, և որ այն հոսում է դեպի հավիտենական մահ, դեպի մեռյալ ծովը։ Գիտեք, շատ հաճախ մարդիկ շատ բաներ չեն տեսնում, բայց Աստված պատմության մեջ, առակների միջոցով, խորհուրդների միջոցով, և վերջին ժամանակներում իր խոսքով, իր որդիով հայտնեց իր ճշմարտությունը, ցույց է տալիս, հայտնում է, որպեսի մարդիկ անդրադառնան։ Ամեն բան մարդիկ չեն տեսնում, բայց Աստված ուզում է հասկացնել։ Հոբի գրքում կարդում ենք հետևյալը, որ մարդու հասկացողությունը Աստծուց է գալիս։ Նայեցեք, գրված է Հոբ 32-րդ գլուխ 8-ը համար։ Մարդու մեջ եղած արժեքը հոգին է, և ամենակարողի շունչն է նրան հասկացողություն տալիս։ Եվ մենք պետք է աղոթենք Տեր մեզ հասկացողություն տուր, հոգիովդ լեցրու, որպիսի անմիտ չլինենք, իմաստունների պես քայլենք այս աշխարհի մեջ։ Սակայն Աստված, ողորմած Աստված է, որ առակներով, խորհուրդներով, պատկերներով, պատմության մեջ եղած դիպվածներով հասկացնում է մարդուն, որ իրական վիճակը մարդու սա է, մեղքերի և հանցանքների մեջ մարդը մեռած է, և առանց Քրիստոսի դատապարտված է, հավիտենական պատժի է դատապարտված, հավիտենական մահվան է դատապարտված, որ մեղքի վարձքը մահ է, սա է Աստծո պատգամը, նա զգուշացնում է ամեն ժամանակ, և որ բոլորը մեղք գործեցին գրվածը և պակասեցին Աստծո փառքից։ Նայեցեք ձեր շուրջը, նայենք մեր շուրջը, սիրելիներ, բոլորը չեն, որ անդրադառնում են դժբախտաբար, բոլորը չեն, որ հասկանում են, բոլորը չեն գիտակցում, որ իրենք մեղավոր են։ Ես հիշում եմ, մի անգամ, կարծեմ, Շիրակի մարզում էր, ավետարանչական նպատակներով այնտեղ ծառայության էին գնացել, և մեծ ժողով ունեցանք, և շատ անապաշխարժ մարդիկ հավաքվեցին, որպեսզի Աստծո խոսքը լսեն, և ավագ եղբայրներից մեկը ասաց, որ մեղավոր, բոլորը մեղավոր են ասաց, և ասաց, Տեր Հիսուսը սիրում է մեղավորին, որպեսզի մեղավորը դարձի գա, ապաշխարը և փրկություն գտնի, Տեր Հիսուսը սիրում է մեղավորին, և մի կին ասեց, ինչու է մեղավորին սիրում, ասաց Տեր Հիսուսը, թող մեր նման արդարներին սիրի, մեղավորներին չսիրի, անշուշտ չէր հասկանում, և այդպես չհասկացողներ շատ կան, և սա ցավալի է, սիրելիներ, մարդ միչև իր կարգավիճակը չհասկանա, չտեսնի, որ ինքը օգնության կարիք ունի,
ինքը սնանգ է, աղքատացած է հոգեպես, ինքը մեղավոր է եւ Աստծուց հեռու է, չի կարող Տիրոջը հասկանալ, չի կարող մոտենալ, միչեւ չհասկանա, որ ինքը ծարավ է, ջրերին չի գա, միչեւ չհասկանա, որ ինքը աղքատ է, սնանգ է, Տիրոջը չի մոտենա, միչեւ չհասկանա, որ մեղավոր է, հրկչին չի դիմի, բայց Աստծո խոսքը ահազանգում է, Աստծո խոսքը զգուշացնում է, լույս է տալիս, ցույց է տալիս, որպեսզի մարդիկ անդրադառնան. Բոլորը չեն, որ անդրադառնում են, ինչպես Ռահաբը, որ անբարոյական էր, բայց հասկացավ, որ ինքն էլ մահվան է դատապարտված, եւ հավատաց Աստծուն, եւ կարմիր պարանը կապեց իր պատուհանից, հավատաց, որ Հեսուն պիտի գա եւ իրեն պիտի փրկի. Ինչ հավատք էր սա, որի համար առնվազն երկու անգամ Նոր Կտակարանում իր հավատքի մասին անդրադարձ կա, թե Հակոբու թղթերի մեջ, թե Եբրայեցի նամակում, որ իր հավատքը գործնականում ինքը ապացուցեց, կարմիր պարանը կախեց պատուհանից, ի նշան, որ մենք պատրաստ ենք, եւ այդ պարանով էլ, այդ կարմիր պարանով էլ փրկվեցին, որ Հեսուն պիտի գա իրեն փրկի. Հեսու անունը մենք գիտենք, որ Հիսուս անվան դարձվածքն է, նույն անունն է. Ռոմեացիս գրքում կարդում ենք Ռոմեացիներին 3-րդ գլուխ 23-ից 26 համարներում, որովհետև բոլորը մեղանչեցին եւ զրկվեցին Աստծո փառքից, նրա շնորհքով ձրի են արդարացվում այն փրկության միջոցով, որ Հիսուս Քրիստոսով է, Աստված նրան նախապես սահմանեց քավություն լինելու իր արյամբ, իր հավատով, որպեսզի ցույց տա իր արդարությունը անցյալում Աստծո համբերատարության ժամանակ գործված մեղքերի թողությունը, որպեսզի ներկա ժամանակում իր արդարությունը ցույց տա, որպեսզի ինքը արդար լինի եւ արդարացնի նրան, ով հավատում է Հիսուսին. Արդարացված ես պարզ այն կարևոր պատճառով, որ հավատացել ես Հիսուս Քրիստոսին, որովհետեւ մարդը իրենից արդարություն չի ներկայացնում, արդար մեկը չկա գրված է, բոլորը մեղավոր են, միայն Հիսուս Քրիստոսի մեջ ենք արդարացված, նրա անունով եւ նրա շնորհքով ենք արդարացված, նրա արյան քավությամբ ենք արդարացվում. Ուրեմն Հեսվա գիրքը ամենևին էլ պատմություն չի, այո, պատմական որոշ տվյալներ կան, բայց ավելի շատ խոսվում է փրկության մասին. Ամբողջ գիրքը կամ այս առնվազն 2-6 գլուխները հոգևոր նշանակություն ունեն, որոնք խոսում են մեղավորի դատապարտված լինելու մասին, խոսում են Քրիստոսի արյան քավության, խոսում են հարության, արդարության, հավատքով արդարացման, փրկության եւ հաղթանակի եւ ազատագրման, հաղթական կյանքով ապրելու մասին. Ամբողջ ավետարան է. Իսրայելը անցել էր կարմիր ծովը, Իսրայելի ժողովուրդը կարմիր ծովը անցել էր արդեն, այսինքն սատանայի իշխանությունից ազատագրված էին, եգիպտական ծառայության լուծից ազատագրված էին, սակայն հաղթական կյանքի համար առջևում Հորդանանն է պետք անցնեին. Հաղթական կյանք անցնելու համար մահվան գետը պետք անցնեն, ամեն հավատացյալի բարդքն է սա, մահվան գետով պիտի անցնեն, որտեղ իրենց եսը պիտի թաղվեր, իրենց մարմնավոր վիճակները պիտի թաղվեր. Դժբախտաբար հավատացյալները, այո, հավատում են, գալիս են դեպի Քրիստոս, կարմիր ծովը անցնում են, այսպես ասած, բայց հաղթական կյանքը պակասում է, հոգևոր արժեքավոր կյանքը չեն ապրում, ավելի շատ ես կա մեջները, քան Աստված, ավելի շատ մարմնավոր վիճակներ կա, քան հոգևոր վիճակներ. Հորդանանն է պակասում, Հորդանանը պետք է անցնենք. Մարմնավոր ցանկություններ, դուրս ելած ժողովուրդը քիչ չէին, միլիոնավոր ժողովուրդ կար, պատկերացրեք, երեխաներ, հղիկանայք, ծերեր, հիվանդներ, անդամալուծեր, իրենց նախիրներով, իրենց վեշերով, իրենց ապրանքներով եւ հոտերով, մեծ ժողովուրդ էր, ինչ դժվար էր այս ճանապարհը անցնելը. Այս ամբողջ ընթացքը որքան դժվար էր, բայց սա է գինը, սա է ճանապարհը, որով հավատացյալ անցնում է դեպի հաղթանակ, դեպի հաղթության. Այսօր շատերը, ովքեր աշխարից դուրս կանչվեցին, հավատացին Քրիստոսին, ընդունեցին, եկեղեցիները եկան, բայց դեռ իրենց եսին մեռած չեն. Հոգևոր կյանքում հաղթական ընթացքն է էականը, կարևորը, որոնց մեջ քայլողները շատ չեն, քչվոր են. Ամբողջ Երիքով քաղաքում, երևակայեցեք, մեկ հոգի հավատքով արդարացավ, մեկ հոգի,
Սոդոմ Գոմորի մեջ մարդ չմնաց։ Միայն Ղովտը իր աղջիկներով փրկվեցին։ Ուրեմն ամբողջ Երիքով քաղաքում երևակայեցեք այս մեկ հոգին, որ հավատքով արդարացավ, Քրիստոսի արյանը ապավինեց և սպասեց մինչև հեսուն գա և փրկի իրենց, որովհետև կարմիր պարանն էլ իր նշանակություն ունի։ Ուրիշ գույն չկար, կարմիր էր հենց, որ Քրիստոսի արյան խորհուրդն է ցույց տալիս։ Եվ Երիքովի այդ անառիկ թվացող պարիսպները պիտի փլվեին, և միայն Ռախաբ որնիկի տունը պետք է մնար։ Պարիսպի մեջ կանգուն մնաց և իրենք փրկվեցին։ Այդպես մնացել էր, գիտեք, տունը։ Եվ ավելի ուշ պեղումներ եղան, գիտնականներ պեղումներ կազմակերպեցին և պարզեցին, որ Պարիսպը, որ փլվել էր, ամբողջությամբ չէր փլվել։ Որտեղ որ Ռախաբի տունն էր Պարիսպի մեջ, այդ հատվածը մնացել էր, չէր փլվել։ Առակած գրքի մեջ այսպես ենք կարդում, Սողոմոնը գրում է, Առակած 13-րդ գլուխ 7-ը համար. Անիրավները կկործանվեն և կչքանան, բայց արդարների տունը հաստատ կմնա։ Քրիստոսով արդարացածների տունը հաստատ կմնա։ Քահանաները, ուրեմն, ովքեր ուխտի տապանակն էին կրում, կանգնեցին հորդանանի մեջ և ջրերը կտրվեցին, մենք այդ մասին ընթերցեցինք արդեն։ Ադամ քաղաքից բավականաչափ հեռավորության վրա ջրերը գնալով նվազեցին և դեզի պես կանգ առան։ Պատկերացնում եք ինչ հրաշք էր, քանի որ Տերը ասել էր Հեսուին, սրբագործվեցեք, որովհետև Տերը ձեր մեջ այսօր հրաշք է կատարելու։ Ջուրը կանգ առավ, ժողովուրդը ցամաքով անցան։ Մահվան ջրերը կանգ առան, ինչու՞, որովհետև Տիրոջ ներկայությունը մահվան ջրերի մեջ կանգնած էր։ Որովհետև ուխտի տապանակը, հենց որ քահանաների ոտքը ջրի մեջ հասան, ջրի եզերքին հասան, նրանց ոտքի թաթերը հասան ջրի մեջ, որ կրում էին ուխտի տապանակը, ջրերը կանգ առան։ Մահվան ջրերը այլևս չէին սպառնում ժողովրդին։ Երբ կանգ առան ջրերը, երբ որ ուխտի տապանակը մտավ Հորդանան։ Այսինքն այս դեպքերը զարմանալի են, գերբնական զարմանահրաշ իրադարձություններ են։ Ուրեմն միլիոնավոր մարդկանց աչքի առաջ պատկերացեք, հենց քահանաները կանգնեցին ջրերի մեջ, հորդացող գետի հոսանքը կանգնեց, ինչ զարմանալի է։ Աստծո ուխտի տապանակը կրող քահանաների ոտքերը հաստատ կանգնեցին ցամաքած գետի մեջ, մինչև վերջին իսրայելացին անցավ։ Սա նշանակում է, մահվան մեջ Տերը ինքը կանգնեց և ինքը միայնակ կանգնեց։ Եզակի և միակ փրկիչը Հիսուս Քրիստոս, ինքը միայն հանձնարավ, ինքը կատարեց այն գործը, որ ոչ մեկ չէր կարող կատարել, մենակ ինքը արեց։ Այսօր էլ կանգնած է որպես մերերներից հարություն առած և փառքով բարձունքներում համբարձված մեր Տերը, կանգնած է որպեսի մեղավորին փրկի, նա կենթանի է որպեսի մեռածին կենթանացնի և բարեխոսիր զավակների համար, վերջին մեղավորը ով կանցնի հորդանանով և կփրկվի, և որից հետո ջրերի դատաստանը պետի գան, հետո դատաստանը պետի գա, ինքը կանգնած է, որպեսի միջև վերջին մեղավորը մահից կյանքի անցնի, ապաշխարությամբ դեպի Աստված դառնա։ Քանի դեռ կանգնած է, մոտեցիր նրան, Աստծո խոսքը ասում է, մոտեցեք նրան, և նա կմոտենա ձեզ։ Որովհետև ուրիշ մեկով փրկություն չկա, ուրիշ միջնորդ չկա։ Պողոս առաքյալը գրում է, քանզի մեկ Աստված կա և մեկ միջնորդ Աստծո և մարդկանց միջև, Քրիստոս Հիսուս մարդը, ով իր անձը որպես փրկագին տվեց բոլորի համար ժամանակին վկայվելու, առաջին Տիմոթեոս 2:5։ Որովհետև բոլորը մեղավոր են, դարձյալ տեսնում ենք առաջին թուղթ Հովանու 2-րդ գլուխ 2-րդ համարում, և նաև հավությունը գրված է մեր մեղքերի համար, և ոչ միայն մեր, այլև ամբողջ աշխարի, որովհետև նա բոլորի համար մեռավ, որպեսի ով որ նրան հավատա, մահից դեպի կյանք ունենա և չդատապարտվի, որպեսի ով որ հավատա չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Առաքյալը գրում է, նա ձեզ կենթանացրեց, որ մեռած էիք հանցանքների ու մեղքերի մեջ, մի ժամանակ քայլում էիք այս աշխարհի ընթացքով, ըստ օդի իշխանության իշխանի, այն ոգու, որ հիմա ներգործում է անհնազանդության որդիների մեջ,
Եփեսացիս 2-րդ գլուխ առաջին 3 համարներ. Սա է հորդանանի նշանակությունը։ Մահվանգետն է, որ Տերը կանգնեց մահվան մեջ, ինքը մեռավ, որպեսզի մենք ապրենք, որպեսզի մենք անցնենք, որպեսզի մենք չվնասվենք։ Ինքը վնասը քաշեց, ինքը պատիժը կրեց, ինքը Տերն է, որպեսզի մենք նրան հավատալով եւ նրա հետևից քայլելով փրկություն գտնենք։ Սա է հորդանանի նշանակությունը, որպեսզի մարդիկ մտածեն, մտածեն իրենց կյանքի մասին, մտածեն իրենց վախճանի մասին, մտածեն հավիտենականության մասին։ Ինչ սարսափելի դատաստան է սպասում, ովքեր չեն հավատացել ու չեն փրկվել, դեպի Քրիստոս չեն եկել։ Աստծո խոսքը ասում է, սարսափելի բան է ընկնել կենդանի Աստծո ձեռքը։ Հորդանանը լցվում էր մեռյալ ծովը։ Այս կյանքը սիրելիներ ունի ավարտ, մահը դա վերջ չի, առջևում հավիտենական դատաստան կա, առջևում հավիտենականություն կա։ Այն դեպի ծովն է ընթանում, դեպի մեռյալ ծովը, եւ վերջում էլ անհավատների բաժինը եւ ամբողջ ծովը, մենք գիտենք, որ Աստծո խոսքը ասում է հայտնության գրքի մեջ, ամբողջը ծովն էլ իր մեռելները տվեց եւ ամենը կրակե լիճը ձգվեցին։ Վերջնական դատաստանը տեսնում են կրակելիչն է, թե ծովը, թե մահը, ամբողջը, ովքեր որ Քրիստոսով արդարացված չեն, փրկություն չունեն, հավիտենական պատժի եւ դատաստանի են արժանանում։ Քանի դեռ Տերը կանգնած է, սա նշանակում է շնորհքի դուռը բաց է։ Մեղավորի համար, ով որ ծարավ է թող գա, ով որ հավատա պիտի փրկվի, եւ հավատացյալի համար նորոգվելու, եւ անապաշխարների համար դարձի գալու եւ փրկվելու հույս կա։ Աստված հույսի Աստված է։ Գիտեք, ինչքան ժամանակ հույսը կա, երբ որ ապրում ես, շունչ կա մեջդ, գիտակցությունը տեղն է, Աստված քեզ կյանք է տվել, շնչում ես դեռ, զգում ես, հույս կա։ Քանի որ ինքը կանգնած է մեզ փրկելու համար, մեզ ազատագրելու համար, ով որ ուզենա, ով որ մոտենա, ես նրան դուրս չեմ անի ասես տեղը։